Ընդհանրապես կախ աշխատելու են, իսկ բոլոր քաղաքական այդ խնդիրները ստվերում են լուծվում։ Այդ ինչը, որ դուք տեսնում եք, արդայդման ձևերն է։ Ասում են, հետո մտածում են, դե աշխատեցինք ժողովրդի համար, գնացինք տուն, այդպես չի։ Այդ ճառասողները լիքն են, զանկախով չկա այսօր։ Մարդիկ պետք է գլուխը կա, խելով աշխատի, օգնի, իր ուժերը դնի, կարողությունները մտավոր, ինչու չէ նաև անձնական ուժերը դնի, հիմնական բազիսը մեր տատանտեսությունը, այստեղ են, որ ձևավորվում են աշխատատեղեր, փողը վերարտադրվում է, պետք է այդ միջավայրը ջարդել, այդ ուզուրպացված միջավայրերը ջարդել։ Ցանկացողներ կան, քիչ են։ Վարչապետը ունի այդ ցանկությունը, ես հավատացնում եմ ունի, ես ճանաչում եմ։ Ես ունեմ ունը։ Ես ձեզանից մեկն եմ, Կարեն Կալապետյան։